Թատրոնում կա 63 նստատեղ, որոնք շարված են ուղղանկյան ձևով։ Նաև գիտենք, որ այդտեղ կա 9 շարք. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 և 9։ Քանի նստատեղ կունենա թատրոնը, եթե ամեն շարքին ավելացնենք 2 նստատեղ։ Այսինքն մենք պետք է պարզենք, թե քանի նստատեղ կլինի, եթե ամեն շարքում նստատեղերի քանակը ավելանա 2-ով։ Այսինքն մեր ընդհանուր քանակը պետք է լինի 63, թատրոնի նստատեղերի քանակը, գումարած նոր նստատեղեր։ Իսկ քանի նոր նստատեղ կլինի, մենք ունենք 9 շարք, ամեն շարքում ավելացվել է 2 նստատեղ։ Այսինքն նոր նստատեղերի քանակը կլինի 9 անգամ 2։ Այսինքն մեր ընդհանուր քանակը կարող ենք ասել, որ հավասար է 63-ին գումարած 9 անգամ 2։ Այսինքն մենք պետք է 9 բազմապատկենք 2-ով և ապա գումարենք 63։ Մենք պետք է միշտ բազմապատկումը անենք սկզբում և նոր միայն մտածենք գումարման մասին։ Իսկ ինչ կտա 9 անգամ 2։ Եկեք ամեն շարքին ավելացնեմ 2 նստատեղ։ Կստանանք հետևյալը. 2, 4, 6, 8, 10, 12, 14, 16, 18. Այսինքն 2 անգամ 9-ը լինում է 18, 18 նոր նստատեղ։ Այսինքն մեր ընդհանուրը հավասար է լինում 63 գումարած 18, 8 գումարած 3 լինում է 11, 60 գումարած 10 լինում է 70, 70 գումարած 11 կտա 81, այսինքն ունենք 81 նստատեղ։ Ունենք 9 շարք, ամեն շարքում 9 նստատեղ, ինչն էլ մեզ ընդհանուր տալիս է 81 նստատեղ։